Մարտիրոսյանը հարցնում է. Պարոն Վարչապետ, կորոնավիրուսի նկատմամբ կա հանրային կասկած ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Մեր հարևան Վրաստանում, Ռուսաստանի հատկապես ծայրամասերում ևս չեն հավատում վիրուսի գոյությանը։ Բացի իրազեկման աշխատանքներից կան այլ ծրագրեր, որոնք պատրաստվում եք իրականացնել Հայաստանի Հանրապետության մարզերում հանրային գիտակցությունը բարձրացնելու ուղղությամբ։ Գիտեք, ինչպես փոխնախարարը ասաց, ամբողջ աշխարհում է այսօր կորոնավիրուսի իմացության և ճանաչելիության հետ կապված պրոբլեմ կա։ Եվ մենք կորոնավիրուսի հետ կապված շատ դիլեմաների և առեղծվածների ենք հանդիպում։ Օրինակ, էլի ուզում եմ շեշտել, 2020 թվականի առաջին 5 ամիսների դրությամբ մենք 300-ից ավելի մահ պակաս ենք ունեցել, քան 2019 թվականին։ Բայց մենք համաճարակի, վտանգավոր համաճարակի իրավիճակում ենք։ Ինչ է կորոնավիրուսը, ինչպես պետք է այն կառավարել ճգնաժամը, ինչպես պետք է նրան վերաբ։ Ես ինքս որպես կորոնավիրուսի վարակ տարած մարդ, այդ դիլեմաները մեր բոլորի մոտ կան։ Բայց մի բան ակնհայտ է, որ մենք հստակ գիտենք, որ այդ վիրուսից խոցելի որոշակի խմբեր կան։ Այդ խմբերն են քրոնիկ հիվանդություն ունեցողները և տարիքով մեր հայրենակիցներ։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք նրանց պաշտպանելու համար։ Իհարկե, աշխարհը շարունակում է հետազոտել հիվանդությունը, և ես հույս ունեմ, որ մոտ ապագայում կգտնվի պատվաստանյութ, բայց մասնագետները չեն բացառում, որ պատվաստանյութ չգտնվի։ Եվ հետևաբար ես ծայրահեղ ճիշտ եմ համարում մեր որդեգրած ռազմավարությունը, որ մենք դրել ենք և որդեգրել ենք սովորել ապրել կորոնավիրուսի հետ համատեղ և զուգահեռ, որովհետև էլի եմ ասում, բոլոր երկրները ըստ էության նույն պրոբլեմի միջով անցնելու են, առանց բացառության բոլոր, քանի դեռ պատվաստանյութ չի հայտնաբերվել։ Եվ եթե ելնում ենք այս կանխավարկածից, ես էլի իմ օրինակը բերեմ, ելնում ենք այդ կանխավարկածից, եթե նույնիսկ իմ օրինակը չբերեմ, եթե նույնիսկ մենք հիմա ունենանք 0 ամենօրյա կորոնավիրուսի դեպք, այն պայմաններում, երբ որ աշխարհում կորոնավիրուսը ներկա է, երբ որ մենք բացվենք, կորոնավիրուսը ներթափանցելու, և այդ ժամանակ մենք կարող ենք լինենք ավելի անպաշտպան։ Այս մարտավարությամբ մենք ոչ միայն շանս ունենք ձերոքնության, ամբողջությամբ կառավարելի պահել իրավիճակը, այլև մենք ավելի պատրաստված կլինենք աշնանային հնարավոր բռնկումներին, ձմեռային հնարավոր բռնկումներին և մյուս տարվա գարնան հնարավոր բռնկումներին։ Եվ եթե մենք ճիշտ ռազմավարություն ունենանք, մենք նաև աշնանը կամ գուցե ձմռանը կունենանք որոշակի իմունիտետային պարիսպ, որը մեր հանրապետությունը վարակի նկատմամբ կդարձնի ավելի պաշտպանված։ Էլի եմ ասում, մենք բոլորս հույս ունենք, որ պատվաստանյութ կգտնվի հնարավորինս շուտ, բայց որտեղ է մեկ այդպեսի երաշխիք տալ չի կարող։ Եվ մենք գիտենք, որ առաջիկա գոնե մինչև մյուս տարվա գարուն համաճարակը լինելու է մեզ հետ։ Եվ մենք այս առումով, այս բոլոր առումներով, մեր որդեգրած ռազմավարության մեջ ես ինքս համոզված եմ, և այս ռազմավարությունը մենք շարունակելու ենք այնքան, ինչքան հնարավոր լինի։ Իսկ որպեսզի սա հնարավոր լինի, մեզ կառավարությանը, սիրելի հայրենակիցներ, ինձ անձամբ հարկավոր է ձեր աջակցությունը։ Իսկ ձեր աջակցությունը պետք է արտահայտվի պարզ կանոնով։ Կրել դիմակ, ախտահանել ձեռքերը պարբերաբար և պահպանել սոցիալական հեռավորություն։ Եվ ես համոզված եմ, որ մենք միասին կհաղթահարենք այս ճգնաժամը, և այս ճգնաժամի հաղթահարման արդյունքում կունենանք շատ կոնկրետ նվաճումներ։ Առաջինը, կփոխվի ընդհանուր առմամբ մեր հանրային վերաբերմունքը, կանոնների, դե յուրե կանոնների և համակերպության կանոնների պահպանման նկատմամբ, որտեղ հիմա եթե օրինակ որևէ քաղաքացի առանց դիմակի մոտենում է ուրիշ քաղաքացու, և նրա հետ երկու բար փոխանակում սոցիալական հեռավորությունը պաշտպանելով, ինքը ամենակոպիտ կերպով խախտում է դիմացինի
իրավունքները։ Ամենակոպիտ, օրինակ դուք մտածել եք դրա մասին։ Այսօր եթե որևէ մեկը առանց դիմակի խոսում է ուրիշ քաղաքացու հետ, նա կոպտորեն խախտում է այդ քաղաքացու ըստ էության չգրված, բայց շատ կարևոր իրավունք։ Եվ ես հույս ունեմ, եւ հաջորդը մենք առողջապահության համակարգում կունենանք լուրջ ներդրումներ, ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ այս ամեն ինչի արդյունքում մեր առողջապահական առաջնային օղակը, պոլիկլինիկաները, որ վերջին տասնամյակներում անընդհատ մեծագույն պրոբլեմ են եղել մեր առողջապահական համակարգում որպես էֆեկտիվ չգործող շղթա, այս ներդրումների արդյունքում կունենանք դա։ Էլ չեմ ասում, խոսելով իրավիճակի մասին, էլ չեմ ասում, արձանագրենք մի բան, որ Հայաստանը բացառիկ երկրներից է, որտեղ գնաճային շոշափելի երևույթներ չեն եղել։ Հայաստանը բացառիկ երևույթներից է, որ ինֆլացիոն շոշափելի երևույթներ չեն եղել։ Հայաստանը բացառիկ երկրներից է, որտեղ ապրանքային դեֆիցիտ ըստ էության չի նկատվել։ Այսօր Հայաստանում կա բավարար ծավալով արտադրություններ դիմակի կարիքները հոգալու համար, եւ ես ուզում եմ արձանագրել, որ նաեւ կառավարության եւ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի գործադրած ջանքերի շնորհիվ այսօր շուկայում դիմակների էական գնանկում կա։ Ինձ այսօր ասցին, որ նույնիսկ կարելի է 80 դրամով դիմակ գրել, չնայած տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը ասում էր, որ դեռ շատ տեղեր կան, որ նույնիսկ 150-200 դրամով են վաճառում, եւ շատ մարդիկ կան չիրազեկվածության պատճառով շարունակում են հին իներցիայով այդ գներով դիմակ գնել։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ասել, որ այսօր Հայաստանում վստահաբար ինքնաշխատ ավտոմատներից կարելի է հատը 100 դրամով գնել դիմակ։ Իհարկե, այս պարագայում պետք է միանգամից երկուսը վերցնել վճարելով 200 դրամ։ Այնպես որ ես կարծում եմ, որ մենք բոլորս մեր իրազեկվածությունը բարձրացնելու խնդիր ունենք։ Հիմա ես ինքս, մենք բոլորս ամենուր դիմակներով ենք հայտնվում, չէ՞, բայց մենք էլ միանգամից չենք կարել։ Ես համաձայն եմ, որ մենք նաև փորձերի, փորձությունների, սխալների վրա սովորում ենք, բայց ուզում եմ ասեմ, որ սա միայն մեզ հատուկ չէ, սա հատուկ է աշխարհի բոլոր երկրներին։ Ինչ վերաբերվում է կորոնավիրուսի համաճարակի հետևանքներին և արդյունքներին, որևէ մեկը թող արդյունքները չամփոփի, քանի դեռ չի արձանագրվել կորոնավիրուսի համավարակի ավարտը պաշտոնապես։ Այս երբ որ դա կարձանագրվի, այն ժամանակ մենք թուղթ ու գրի չկվերցնենք և համեմատություններ կիրականացնենք, մեր իրավիճակը կարձանագրենք և կտեսնենք, թե ով ինչ է ձեռք բերել, ով ինչ է կորցրել, ով ինչպես է կառավարել համավարակը։ Շնորհակալություն։